Լոս Անջելեսում թուրքերը հայկական գրադարաններից հայոց պատմության գրքեր են գողանում։ Մեդիա-Հաբին բացառիկ տեղեկություններ են հայտնի դարձել՝ ԱՄՆ-ում թուրքերը հայկական պատմության ոչնչացմամբ են զբաղված։ Մեդիա-Հաբին Լոս Անջելեսաբնակ դասախոսների ընտանիքը ահազանգում է, թե Լոս Անջելեսում թուրքերը հայկական գրադարաններից հայոց պատմության գրքեր են վերցնում, սակայն հետո դրանք այլևս հետ չեն վերադարձնում։ Թուրքերը որոշել են ոչնչացնել մեր գրադարաններից պատմական գրքերը։ Գալիս են գրադարաններ, վերցնում հայկական գրքերը, հիմնականում պատմության, և այլևս հետ չեն վերադարձնում։ Այս շրջանում բավականին ակտիվացել է խարդախության այս ձևը։ Մենք կոնկրետ միտում ենք տեսնում, իսկական արշավ է սկսվել, նշեց դասախոսը։ Ըստ նրա, գրադարաններ չվերադարձվող գրքերի դիմաց փոխհատուցումը այնքան փոքր է, որ գրքերի արժեքը չի ծածկում։ Մեր զրուցակիցը նշեց, որ սա ըստ երևույթին պլանավորված արշավ է թուրքերի կողմից և չափազանց անհանգստացնող։ Այս հրդեհների հետ միասին այս օրերին, երբ բոլորը մտածում են, թե երբ է բնական աղետը նահանջելու, թուրքերը չեն հրաժարվում իրենց հակահայ գործելաոճից։ Որոշել են պղծել ամեն ինչ, հիմա էլ գրքերն են գողանում։ Ճիշտ են ասում, կապ չունի որտեղ ես, մեկ է թուրքը մնում է թուրք, նշեց մեր զրուցակիցը։